Շիրակի մարզային գրադարանում տեղի ունեցավ ծնունդով Երևանցի Գրիգի հեղինակած Արևանգում, որ ցնցեց կատուների քաղաքը, եւ Շնորհիկ Շահինյանի զորեղ քանդած այդ գրքերի շնորհանդեսը, նվիրված քաղաքացի օրվան եւ Հովհաննես Շիրազի 105-ամյակին։ Այն իրականացվեց Շիրակի մարզպետարանի, Գյումրու համայնքապետարանի եւ Շիրակի մարզային գրադարանի համագործակցության արդյունքում։ Հրավիրված էին նաեւ երիտասարդ գրողներ, ներկա էին մարզային իշխանության ներկայացուցիչներ, գրողներ ու արվեստագետներ։ Գրող Շնորհիկ Շահինյանը վստահ է, որ երիտասարդ գրողները ասելիք ունեն։ Իհարկե սա ինձ համար շատ հաճելի անակնկալ էր, որ քաղաքացի օրը իմ գիրքը ներկայացվեց։ Դա ես համարում եմ մեծ գնահատական ինձ համար։ Ուրախություն մեր Շիրակի գրական հանրութին։ Մենք ունենք հրաշալի երիտասարդ ստեղծագործողներ, որոնք գրեթե ամեն տարի մեր ցանակներ են շահում տարբեր գրական մրցույթներում և բավականին ճանաչելի են մեր Հայաստանի գրական աշխարհին, բավականին ճանաչելի են։ Նրանք մեզ կրնկող հետևում են և մենք պարտավոր ենք նրանց ճանապարհ բացել և ճանապարհ տալ։ Գիրքը կոչվում է Արևանգում, որ ցնցեց կատուների քաղաքը, և այստեղ ես փորձեցի ստեղծել կատու քնիչի կերպար, խելացի, աչքաբաց և ամենակարևորը օրենքի պահապանի, որին պիտի ցանկանա նմանվել ընթերցողը։